Հայաստանի ամերիկյան համալսարանի 2700 շրջանավարտների թիվն այսօր ավելացավ ևս 200-ով, այս տարին ուսումնական հաստատությունում նշանավորվում է հանգամանքով, որ համալսարանի եւ կենտրոնական բանկի տնտեսագիտության մագիստրոսի կոչում շնորհող ծրագիրն առաջին շրջանավարտներն է տալիս։ Ամերիկյանի այս տարվա շրջանավարտները աշխատաշուկան կհամալրեն գործարար կառավարում, հանրային առողջապահություն, քաղաքագիտություն եւ միջազգային հարաբերություններ, իրավագիտություն, տնտեսագիտություն եւ այլ մասնագիտական ոլորտներում։ Ավարտական հանդիսությունը սկսվել է 2015 թվականի շրջանավարտների տոնական շքերթով, նաեւ համալսարանի նախագահի հոգաբարձուների դասախոսական կազմի հանդիսավոր մուտքով։ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների օրհներգերով մեկնարկած հանդիսությանը Մայրաթոր Սուրբեջ Միասնի հոգևոր կրթական հաստատությունների վերատեսուչ Գևորգյան ճեմարանի տեսուչ Գերաշնոր Տեր Գևորգ Եպիսկոպոս Սարոյանն ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությունն է բերել։ Ամերիկյան կրթության մեջ տարածում գտած նշանաբաններից մեկն ասում է. Երազները դարձվում կյանքի նպատակը։ Մասնագիտական դարձվում ցանկացած ձեռքերում այդ հավատի վրա է ցանկացված։ Դա է այն հիմնական խթանը, որ ոգեշնչում է իրագործելու սպասվածի կավերի և մտքին սարավնելու ազատություն տալու։ Մեր համալսարանը պատրաստում է այնպիսի մասնագետներ, որ կարող են նորություններ բերել, նոր գործեր ստեղծել և նաև հարաբերություն ստեղծել արտասահմանի հետ։ Ծնողներս Հնդկաստանում անհամբեր սպասում են ավարտական արարողության ուղիղ հեռարձակմանը։ Խոսում եք հայերեն։ Մի քիչ, այո։ Հայաստան շատ լավ, շատ սիրմեն, շատ լավ մարդը, այս դասակո շատ լավ, ամերիկային համալսարան շատ լավ, շատ սիրմեն։ Կարևոր այն հասն է, որ ստեղ հնարավոր է լիովին ընդգրկված լինել ամերիկյան ոճի կրթության մեջ և զգալ այդ ամերիկյան կրթության շունչը և հզորությունը։